չափազանց ծանր պատասխանատվությունը, առաջնորդություն ունենալը, պաշտոն ունենալը մեր երկրում, պաշտոն ունենալը ձգտումը, ձգտում, ինչու եք ուզում պաշտոն ունենալ, պաշտոն ունենալը նիհարենու մասինը, ոչ թե գիրանալու մասին, պաշտոն ունենալը ծառայության մասինը, ոչ ծառայեցնելու մասին, պաշտոն ունենալը հոգսը, հոգս, չափազանց մեծ հոգս, բայց դու դա սիրով ես ստանձնում, որպեսի կարողանաս անանձնական ծառայություն ունենալ, պաշտոն ունենալը մի տեսակ այն զրկանքներն է, ազատությունից կտրվելն է, ամեն ինչ չկարողանալ քեզ քույլ տալն է, եւ ոչ թե հակառակը, եւ մեր Տեր հենց այդպիսիների մասին է խոսում, զգուշացնում է, որ սա է, եթե դուք սրանք չեք անելու, վայ ձեզ, վայ է պաշտոն ունենալ, իսկապես այդպես է։ Եվ երկրորդ իմաստով, որ բավարար չէ, որ դեռ այդ հոգսի տակ մտնում եք, եթե գիտակցում եք իհարկե, որ հոգսի տակ եք մտել, եւ դեռ նաեւ քանդում եք, որովհետեւ չեք գիտակցում, որ դուք հոգսի տակ եք, որովհետև չեք գիտակցում, որ դուք ծառայության եք, ոչ թե ձեզ ծառայեցնելու, ինչպես ասացին, սա իրականությունն է, ով է խելագարը, որ ձգտում է պաշտոն ունենալու, ամեն ինչը կաշկանդված է մարդու, սահմանափակված է, բայց մեր երկրում ձգտում են, ինչու, հարց է մի հատ, այդքան լավ ուզում են ծառայել, այդպես է, չէ, մարդուն պաշտոնը դա շնորհավորում է, մարդուն դի ցավակ ձեզ, որ պաշտոն ունի, ես խոսում եմ այն մարդկանց մասին, ովքեր ձգտում են ամեն ջանք, թափում են, որպեսզի հասնեն այդտեղ, դա սիրուց է բխում, մեր Տերն էլ դրա մասին ասում, սիրուց է բխում, եթե չսիրեց մարդը այդ ծառայությունը, դա կլինի միայն փող աշխատելու միջոց, լավ տներ ունենալու միջոց, իր համար, բայց ոչ ուրիշի, դու կոչված ես ուրիշին տուն պարգևել, ոչ թե քեզ, եթե պաշտոնի վրա ես, ոչ թե քեզ, այլ ուրիշին, եւ ինչ է ասում մեր Տերը, սրա մասին էի ուզում խոսել, վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ, որ ձեր համար եք օրենքներ ընդունում, եւ փարիսեցիներիդ, որ ձեր մարմիններն եք մեծացնում, երկիրը փոքրացնելով, որ տալիս եք անանուխին եւ սամիթի ու չամանի տասանորդը, տեսեք ինչ համեմատությունն ան, որ տալիս եք սամիթի, անանուխի եւ չամանի տասանորդն եք տալիս, վաճառականությամբ եք զբաղված, բայց թողել եք օրենքի ամենից կարևորները, արդարադատությունը, ողորմությունը եւ հավատքը, ձեր ամբողջ միտքը, սիրտը, հոգին, ապրումները, օրենսգետներ, փարիսեցիներ, փոխարինեք այսօրվա լեզվով, սամիթի, անանուխի, չամանի, ասֆալտի, ճանապարհների, խողովակների, չգիտեմ ինչերի, շուկաների, ամեն ինչի հարկը, վաճառականություն, ամեն ինչ ուզում եք անել, բայց մոռացել եք արդարադատության մասին, ողորմության մասին, հավատքի մասին, ծառայության մասին, նվիրումի մասին, զոհաբերության մասին, քաջության մասին, ինքնության մասին, հայրենիք ունենալու մասին, աստվածսիրության մասին, եղբայրասիրության մասին,
հաշտության մասին մոռացել եք ես լրիվ։ Ձեզ համար, ասում եմ մեր Տերը, ձեր մարմինն ու ճարպն է կարևոր, բայց դուք նման եք սիրուն, փայլուն գերեզմանների, որ դրսից գեղեցիկ են, ներսից հդած։ Դրսից սպիտակացված են, ներսից որտնոտած։ Մեր Տերն ասում, ես չեմ ասում, ես կրկնում եմ,